Բարև ձեզ։ Փիլիսոփա մշակութաբան Հումբոլտի անվան մրցանակի դափնեկիր պարոն Սվասյանի հետ մեր երկրորդ հանդիպումն է սա։ Մենք այսօր կզրուցենք հումանիտար մտքի ճգնաժամի մասին աշխարհում։ Հիշեցնենք, որ Կարեն Սվասյանը Ալեքսանդր ֆոն Հումբոլտի անվան մրցանակակիր է, ռուսերեն և գերմաներեն տասնյակ գրքերի հեղինակ, որոնցից ուղենիշային են Անասացության ձայներ, Եվրոպական գիտության գոյավորումը, Եվրոպա երկու մահախոսական, Մարդը նույնականացումների լաբիրինթոսում և այլն։ Մարդը նույնականացումների լաբիրինթոսում գիրքը 2009 թվականին Ռուսաստանի գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության ինստիտուտի առաջին մրցանակին է արժանացել։ Պարոն Սվասյանն այժմ ապրում, ստեղծագործում է Շվեցարիայում, հրապարակային դասախոսություններ է կարդում Եվրոպական մի շարք երկրների հայտնի համալսարաններում։ Պարոն Սվասյան, կրկին շնորհակալություն հրավեր ընդունելու համար, փորձենք հաղորդման այս հատվածը նվիրել գիտության խնդիրներին, գիտության ճգնաժամին և մտքի առավել ևս։ Եթե ելնենք մեր նախորդ զրույցի որոշ դրույթներից, ապա կարելի է ասել, որ եվրոպական մտքի ճգնաժամն այսօր մարդու ճանաչողության, մարդուն հասկանալու ճգնաժամ է։ Եվ եթե այս տեսանկյունից նայենք ձեր կարծիքով, արդյոք հումանիտար միտքը մնացել է առանց իր հիմնական սուբյեկտի, առանց մարդու։ Գիտեք ինչ, 20-րդ դարի սկզբին, 20-ական թվականների վերջին, ստեղծվեց մի գիտություն Գերմանիայում, փիլիսոփայական անթրոպոլոգիա։ Այսպիսի մի գիտություն էր, փիլիսոփայական գիտություն, և ստեղծողը մի շատ մեծ փիլիսոփա էր, գերմանացի փիլիսոփա Մաքս Շելեր։ Ինքը ծրագրային իր աշխատությունը սկսում է հետևյալ մտքից, որ մենք ունենք շատ հասկացություններ մարդու մասին, տարբեր ոլորտներից և բացարձակապես տարբեր, բայց մի ընդհանուր հասկացություն, թե ինչ է մարդը, մենք չունենք այսօր, և երևի ավելի քիչ ենք դրանից հասկանում, քան 1000 տարի առաջ։ Այսպես է ինքը սկսում, և նա պայմանավորում է այդ դիսցիպլինայի, այդ գիտության անհրաժեշտությունը հենց այդ փաստով, որ պետք է հասնել մարդու ընդհանուր հասկացությանը, մարդը ինչ է, ինչ է մարդը։ Որովհետև, տեսեք, երկու բան մենք անցյալ անգամ փորձեցինք սրա մասին խոսել, ես ուզում եմ նորից շատ կարճ անդրադառնալ այդ պունկտին, սա շատ կարևոր հանգամանք է։ Գոյություն ուներ երկու ամբողջ արևմտյան պատմության, հոգևոր պատմության մեջ գոյություն ունեին երկու պատկերացում մարդու մասին։ Մի պատկերացումը միջնադարյան պատկերացում է, հունական, անտիկ միջնադարյան, մարդը ինչպես աստծո նմանակ։ Մյուս պատկերացումը սա նոր ժամանակվա, մոտավորապես 17-18-րդ դարից, որ սկսում է սա մոդեռն ժամանակի պատկերացումն է, որի կուլմինացիան գագաթնակետը դարվինիզմն է։ Այսինքն, այստեղ միջնադարյան աստծո նմանակին հակադրվում է մարդու պատկերացում, մարդու հասկացություն որպես էվոլյուցիայի, այսինքն կենդանական մի պրոդուկտ։ Երկու դեպքում բացակայում է մարդը, այսինքն մարդուն փորձում են մի անգամ բացատրել աստծո միջոցով, մյուս անգամ կենդանական աշխարհի միջոցով, մարդկայինը չկա։ Եվ եթե մենք ուշադրություն դարձնենք մեր այսօրվա գիտություններին, հումանիտար գիտություններին, փիլիսոփայությունից, սոցիոլոգիայից, ֆսիխոլոգիա եւ այլն եւ այլն, սրան վերաբերում է նաեւ որոշ չափով նաեւ բժշկությունը։ Բժշկությունը էլի որոշ չափով հումանիտար առարկա է, կարելի է ասել։ Մենք տեսնում ենք, որ այս իմ ասած դուալիզմը գործում է նաև մեր այսօրվա պրակտիկ այդ հումանիտար գիտություններում, որ մարդու փոխարեն մարդու մասին խոսվում է, բայց առարկան մարդը չի։ Ես օրինակ չեմ կարող, ոչ մի դեպքում չեմ կարող համաձայնվել մտքի հետ, որ մեր սոցիոլոգիայի, ինչպես մենք այդ սոցիոլոգիան ունենք 20-րդ դարում,
առարկան մարդն է, մարդը չի, սոցիոլոգիան երևի մի ենթակա գիտություն է զոոլոգիայի, զոոլոգիայի ենթագիտություն է, և ժամանակի հետ երևի մարդը կհասկանա, որտեվ կենդանական, այստեղ մարդու մեջ կան կենդանական, բնական, մարդու մեջ կա միներալ աշխարհ, մարդու մեջ կա բուսական աշխարհ, մարդու մեջ կա կենդանական աշխարհ, բնական, սա բացարձակվեց բնական է, բայց այդ երեք ասպեկտը մարդ չեն դեռ, այդ երեք ասպեկտը ամփոփում են մարդուն իր կենսաբանական նշանակության մեջ. Զուտ մարդկայինը սկսվում է, երբ վերջանում են այս երեքը, ոչ թե վերջանում են, այլ սա չորրորդ է, ինչ-որ մի չորրորդ ասպեկտ են գալիս, սա հենց եսն է, գիտակցությունն է, ճանաչողությունը, այն ինչ-որ մեզ մարդ է դարձնում, այն ինչ-որ մեր յուրահատուկ սպեցիֆիկան է։ Արդյոք այդ ամեն ինչի ուղված գիտությունը առհասարակ, ճանաչելու մարդու եսը, գիտակցությունը։ Հենց այդ է խոսքը, այն ինչ-որ ճանաչվում է գիտակցության մեջ, դա այնքանով որքանով ճանաչված է, դա կենդանական է։ Այդ դեպքում ձեր կարծիքով ինչու է գիտությունը նաև մեր ժամանակներում, 20-րդ դարից սկսած եւ նաև այսօր, այդքան հեղինակություն վայելում, հայտնի ասացված կա, որ գիտությունը մեր ժամանակների կրոնն է։ Եվ ակնկալիք կա գիտությունից, հենց ինքը գիտությունը հավանաբար ունի այդ ակնկալիքը, որ մարդու այսպես հոգևոր ներդաշնության կամ ինքնաբես երջանկության, կյանքի իմաստի առումով նա պատասխաններ տալ կարող է։ Կփորձեմ շատ կարճ եւ հնարավորին չափով կարճ եւ ստույգ պատասխան տալ։ Դժվար հարց է։ Տեսեք, շատ ճիշտ բան է, որ համեմատում են կրոնի հետ։ Պատմականորեն այդպես էլ եղել է, գիտությունը ինչ որ մի նոր ժամանակից, ինչ որ մի 16-17 տարեր մոտավորապես այդ ժամանակից գալիս է կրոնի տեղը, այսինքն զբաղեցնում է, սկսում է զբաղեցնել կրոնի տեղը, եւ հավակնությունները հենց կրոնական են։ Մի տարբերություն կա, բայց կրոնը դա հավատք է, ասի կրոնի հիմքը հավատք է, իսկ հավատքը այն է, որ կամ հավատում ես, կամ չէ, այսինքն դա ինչ որ հոգեկան որոշ վիճակներ են, հոգեկան վիճակ, որոնք կամ կան, կամ չկան։ Ինչ վերաբերում է գիտությանը, սա հավատք չի, գիտության հիմքում գիտություն է, այսօր գիտելիք, իսկ գիտելիքը այնպիսի բան է, որ կմաճուիկի բան չէ, դու չես կարող ասես, ես չեմ հավատում կամ ես հավատում եմ, հասկանում եք, դու… Ապացուցելի փաստ է պետք։ Հենց, այսպես ասենք այսպես, և ստացվեց ժամանակի հետ պարզվեց, արդեն 19-րդ դարում պարզվեց, սա մի հզոր տենդենցիա դարձավ 19-րդ դարում, որ այդ գիտելիքը բանկրոտ է, որ գիտելիքը, որը հավակնում էր բոլոր այն բաները, ինչ կրոնի կոմպետենցիայում էր, գիտելիքի, գիտության կոմպետենցիայի առարկադարձնել, պարզվեց շատ կարճ ժամանակաշրջանում, պարզվեց, որ գիտությունը դա անել չի կարող։ Բացարձակապես 19-րդ դարում ամբողջ դարի ընթացքում կարմիր թելի նման անցնում է այդ գիտակցությունը, որ մենք չգիտենք, կանտից սկսվում է եւ շարունակվում է հենց գիտնականների մոտ, մենք չգիտենք ինչ բան է սա, մենք չգիտենք ինչ բան է նա, երրորդ, չորրորդ, հինգերորդ։ Հիմա տեսեք ինչ է ստացել։ 23 թվականին կարծեմ մի ամերիկացի ֆիզիկոս Ռոբերտ Միլիկեն, սա ստացավ Նոբելյան մրցանակ եւ ես կարդացի նրա Նոբելյան ճառը Ստոկհոլմում։ Շատ հետաքրքիր ճառ է, նա ասում է, նա ստացավ Նոբելյան մրցանակ քվանտային ֆիզիկայի եւ էլեկտրականության ոլորտում և սֆերայում, ասպարեզում, և նա ասում է, այն ամենը, որ մենք գիտենք, որ մենք տիրապետում ենք, այսինքն որ գիտելիք ենք համարում, սա չպետք է մոռանանք, որ ոչ ես, ոչ իմ կոլեգաները, ոչ ոք չգիտի, թե ինչ բան է էլեկտրականություն, տոկ, այսինքն երբ որ մենք ռոզետկայի, ոնց են ասում, բան ենք միացնում, սա ինչ բան է, սա ոչ ոք չգիտի, ոչ ոք բացարձակապես, սա իր խոստովանումն է։ Այն տարբերությամբ, որ դպրոցի, այսինքն ֆիզիկոսը, դասատուն այդ բանը երբեք չի խոստովանի, վախենալով, որ տեղը կկորցնի, բայց մարդ երբ Նոբելյան մրցանակ է ստանում, ինքը իրան կարող է այդ բանը թույլ տալ, հասկանում եք, ի վերջո պարզվում է, որ այդ ամբողջ գիտություն կոչվածը որպես գիտելիք գոյություն չունի, գոյություն ունի, ոնց որ կան ինստրուկցիաներ, ինստրուկցիա ползվանյո, կա, չէ, երբ որ մենք առնում ենք, ասենք, մի ինչ-որ թեյնիկ կամ չգիտեմ ինչ ենք առնում, ինչ-որ մի տելևիզոր, հեռուստացույց, այնտեղ կան գրքույկներ, որ սա ոնց կարելի է բանանել, օգտագործել,
ամբողջ գիտության մենք տեսնում ենք հենց 19-րդ դարի 20-րդ դարում դա դարձավ բացարձակապես աբսոլուտ մի երևույթ վերապրում, վերածում գիտության տեխնիկայի, այսինքն այն ինչ որ մենք հիմա ունենք եւ անվանում ենք գիտություն, դա գիտություն չի, բացարձակապես ոչ մի կապ չունի գիտության, դա տեխնիկա է, սա տեխնիկա է, ինչն է տարբերությունը գիտության եւ տեխնիկայի, գիտության պաթոսը, գիտության արժեքը, գիտության սկիզբը եւ վերջը գիտելիքն է, այսինքն տեսաբանական, տեսաբանականորեն ստեղծել այդ գիտելիքը եւ հիմնավորել գիտելիքը զուտ իմաստով, առանց ոչ մի հավակնության, այս գիտելիքը ես կարողանամ կիրառել թե չէ, դա գալիս է հետո, երբ գիտելիքը կիրառվում է, դա գալիս է հետո, դա կլասիկ ժամանակները գիտության ցույց են տալիս, դա ոչ մի կլասիկ գիտնականի մոտ շատ քիչ բացառություններ կան երևի, այդ բանը չի եղել, նա ոչ մի բան չի հայտնագործել զուտ պրակտիկ իմաստով, պրակտիկան գալիս է հետին թվով, Եվ ստեղծվում է տեխնիկա, դրա համար միշտ տարբերվել են ասենք գիտնականներ եւ ինժեներներ, կարելի է այսպես ասել։ Մեր ժամանակներում հիմի այդ բանը գոյություն չունի։ 19-րդ դարում, 20-րդ դարում խոսում են գիտելիքի մասին որպես մի անհնար բանի մասին, այսինքն ես իմի հիշում եմ կարդացի մի անգամ մի փիլիսոփա Ֆրից Մաուտներ, գերմանական փիլիսոփա խոսում է Վերներ Զիմենսի հետ, այդ Զիմենսն էլ եղել է ֆիզիկոս եւ ինժեներ։ Սա արդեն դինամո մաշինա է, այդ մեքենան, դինամո մեքենան ստեղծեց այդ ընկերեին եւ փիլիսոփան հարցնում է ինժեներին, «Էս ո՞նց է գործում»։ Ասում է, «Ես ասում եմ ուժը», ասում է ինժեները։ «Ուժը այնքան է մտրակում, մինչեւ աշխատի»։ Ասում է, «Ինչն էս մտրակում»։ Սա պաուզա է անում եւ ասում է, չգիտեմ, բայց դա չի էլ հետաքրքրում ինձ, կարևորը այն է, որ այդ մտրակելուց հետո իր անելիքը անի, ինձ չի հետաքրքրում ես ինչ եմ։ Դուք հասկանում եք, փիլիսոփայությունը սկսվում է Սոկրատեսի ժամանակից, Արիստոտելեսի ժամանակից փիլիսոփայությունը սկսվում է մի հարցով, սա ինչ է, սա ինչ է, իմի կարա գիտությունը այդ հարցը ուղղակի գոյություն չունի ժամանակակից գիտության մեջ, սա ո՞նց է կիրառվում, այսինքն ինչ կարող ենք անել, եւ երեք փուլ ես ասեմ շատ կարճ, որպեսզի պարզ լինի, թե ինչի մասին է մեր խոսակցությունը։ Անտիկ գիտությունը ելնում է մի հարցից, սա ինչ է։ Կլասիկ գիտությունը, Դեկարտի, Նյուտոնի ժամանակվա 17-րդ դարի հարցը ուրիշ է, ոչ թե սա ինչ է, այլ ինչպես։ Ոչ թե ինչ, այլ ինչպես։ Ժամանակակից գիտությունը ունի մի շատ բացարձակապես այլ սկզբունք։ Մի ֆրանսիացի պատմաբան, գիտության պատմաբան Գաստոն Բաշլար, այն դա 20-րդ դարի պատմաբաններից, գիտության պատմաբաններից երևի ամենախոշորներից մեկն է, սա ասում է ժամանակակից գիտակցության սկզբունքը ոչ ինչն է, ոչ էլ ինչպես, այլ ինչու ոչ։ Ինչու ոչ, այսինքն անում են ամեն ինչ, չափանիշը ոչ թե գիտելիքն է, այլ չափանիշը այն է, որ ես յուրաքանչյուր իրից կարող եմ անել յուրաքանչյուր բան, ինչու ոչ։ Անգլիայում մեծ դիսկուսիա էր, թերթերում կարդացի, մի իտալացի խիրուրգ օրինակ հայտարարեց, թե ինքը կարող է այնպես անի, բժիշկ եւ խիրուրգ, որ տղամարդիկ ծնեն, ծննդաբերեն։ Մի մեծ դիսկուսիա առաջացավ, այն Պրինց Չարլզը, ինչ անունը այդ բանի էլ Անգլիայի, հետո արքիեպիսկոպոսը Քենթերբերի մասնակցում էին այդ դիսկուսիային մտավորականները, Եվ այլն, եւ բոլորը հարց էին տալիս, հա ո՞նց պետք է անի։ Նա ասում էր, ինչու ոչ, ես կանեմ դա։ Հետո հարցեր, իսկ վտանգավոր չի դա, ու ոչ մեկի մտքով չանցավ, ինչու էլի։ Տղամարդիկ ուրիշ անելիք չունեն, ինչու։ Հասկանում եք, սա դարձել է սպորտ, սպորտային բան, այսինքն ճանաչողությունը, իրերի ճանաչողությունը փոխարինված է կոնստրուկտիվիզմով։ Իրերը չեն ճանաչվում, իրերը սարկվում են։ Սարկվում են, իսկ սկզբունքը, սարկավորման սկզբունքը ինչու ոչ։ Սա է գիտությունը այսօրվա օրը։Տաղավարում մեր բացառիկյուրն է Կարեն Սվասյանը, փիլիսոփա-մշակութաբան, մենք շարունակում ենք զրուցել գիտության արդի ճգնաժամի մասին։ Եթե ընդունենք մեր զրույցի նախորդ հատվածը՝ գիտություն, թե որքան տեխնոկրատացել կամ տեխնիկականացել է գիտությունը, ապա ձեր կարծիքով
Որտեղ է հայտնվում բուն մարդը, մարդը որպես էակ, և ինչպես է կողմնորոշվում այնպիսի մի ժամանակաշրջանում, որտեղ գիտությունը, որ հավակնել էր փոխարինել կրոնին, այսինքն սպասարկելու նաև մարդու հոգևոր պահանջմունքները, ինչպես դուք եք ասում, չարդարացրեց այդ ակնկալիքները մարդու համար, և այս դեպքում մարդու հոգևոր տեսակը, մարդը որպես հոգևոր էակ, մարդը որպես էակ ընդհանրապես, ինչ ուղղությամբ է նայում, կամ ինչ ուղղությամբ է նայելու, ինչ է սպասում նրան։ Սա երևի մի հարց է ապագայի մասին, ունենք արդյոք ապագա, թե չէ, և ես կարող եմ մի բան ասել, այս առումով, այս կոնտեքստում, եթե ինչ-որ մի ապագա կա, ապա սա պետք է լինի ոչ թե սպասելիք, ուրիշ իմաստներով կարելի ասել, ապագան սպասելիք է։ Այս իմաստով սպասելիք չկա, գոյություն չունի։ Այդ ապագան կամ չի լինի, եթե միայն սպասելիք, ուրեմն սպասելու բան չկա։ Կամ եթե կլինի որպես ապագա, այսինքն որպես ներկա իրականացված, ապա նույն միայն ինչպես որոշում եւ ակտիվ փնտրում եւ որոշում, այդ ապագան ստեղծվում է, այդ ապագան չի սպասվում։ Իմի ամբողջ հարցը դառնում է, ինչ է ստեղծվում։ Տեսեք, արևմտյան տենդենսներ կա հիմի, փառք Աստծո Հայաստան չեն հասել դեռ, բայց եթե այսպես շարունակվի, վաղը մյուս օր Հայաստանում էլ կլինեն, չնայած ես հույսով եմ, որ հայի բնազդային ուժերը բավական ուժեղ են, որտեղ Եվրոպայում տեղի ունի, կամ Ամերիկայում, կամ Եվրոպայում, ուղղակի սա մի սոսկալի երևույթ է, ես կասեմ ինչ նկատի ունեմ։ Տեսեք, սրանք մտածում են երջանկության մասին, իրենց գաղափարը, իրենց ծրագիրը մարդկությունը երջանկացնելն է, իսկ ինչն է երջանկության թշնամին, այսինքն ինչն է երջանկությունը անհասանելի դարձնում, անիրականալի, սա այն ամենն է, ինչ մեզ ստիպում է, այսինքն որ մենք անհրաժեշտության պրեսի տակ ենք, այսինքն մենք չենք կարող ինքներս ազատ սա անենք, դա անենք եւ այլն եւ այլն։ Մարքսիզմը 19-րդ դարում համարեց այդ անհրաժեշտության այդ չարիկը գտավ դասական հասկացությունների մեջ, դասակարգերի մեջ, որ գոյությունն է դասակարգեր, երբ մենք այդ դասակարգերը վերացնենք, մենք կլինենք երջանիկ։ Եվ ինչպես? Եվ պարզվեց, որ դասակարգերը ոչնչացված են ոչ թե սովետական միության մեջ, այլ Եվրոպայում, որտեղ մարքսիզմը հաղթահարեց հենց Եվրոպայում։ Եվրոպայում երկրորդ համաշխարհային պատերազմից հետո այդ ամբողջը տնտեսական այդ շարժումը, այդ հրաշքը տնտեսական, այդ սա մի իրականացված մարքսիզմ էր։ Հետո պարզվեց, որ երջանկություն չկա։ Օրինակ ուսանողները 60-ական թվականների, այդ 68 թվի, այդ Փարիզի եւ Բերլինի շարժման այդ ուսանողները եւ այլն եւ այլն համարում էին իրենց ավելի դժբախտ։ Եվ մի հարց ծագեց, ինչու՞մ է բանը, եթե այս դասակարգերը չկա, ի՞նչն է հիմի արգելակ, ի՞նչն է հիմի խանգարում, որ մենք լինենք երջանիկ։ 90-ական թվականներին, 90-ական թվականներին եկավ մի պատասխան, որը ոնց որ մի անեկդոտ լիներ, եթե այդ պատասխանը մնար որպես պատասխան, դա կլիներ մի անեկդոտ, բայց այդ անեկդոտը հիմի իրականացվում է բացարձակապես, ես չեմ պատկերացնում, թե ոնց էր հնարավոր այս կարճ ժամանակաշրջանում այսպիսի բաներ անել։ Անեկդոտը հետևյալն է, ասում են, որ դասակարգերը վերջին չարիքը չի, վերջին չարիքը բնությունն է, ուրեմն մենք պետք է ստիպենք մեզ, մենք պետք է հասնենք նրան, որ մենք բնությունը վերացնենք, երբ որ մենք վերացնենք բնությունը, մենք կլինենք ազատ եւ երջանիկ։ Կոնկրետ ինչի նկատի ունեն բնություն ասելով, ի նկատի ունեն, որ բնությունը մեզ ստեղծում է որպես մարդ ու կին, տղամարդ ի նկատի ունեմ, տղամարդ ու կին, այսինքն սեռական
կան սեռական տարբերություն։ Եվ այնպես է ամբողջ պատմականորեն ստեղծված համակարգը այնպիսին է, որ միշտ եղել է պայքար այս երկուսի մեջ, պայքար, միշտ կինը դիտարկվել է ոչ հավասար մարդուն, հետո բնականաբար կան եղել են ժամանակներ, որ պայքար է եղել կինը, միշտ պայքարել է հավասար իրավունքներ ունենալ եւ այլն եւ այլն եւ այլն, սա օգուտ չի տալիս, բայց օգուտ չի տալիս, որտեվ երբ կինը պայքարում է հավասարության համար, հավասար կարգեր է պահանջում, ավելի է իրեն ստրկացնում։ Սա ֆեմինիզմի օրինակ բաներ կային, որ մտածում էին ամենաճիշտ է նա, երբ որ մենք հավասար լինենք, բայց այդ որ ես հիմի եմ, որի մասին ես հիմի եմ խոսում, այդ տենդենսը ասում է ոչ, ոչ մի դեպքում, ոչ մի դեպքում չի կարելի հավասար լինել, որտեղ միշտ երբ կինը փորձում է հավասար լինել տղամարդուն, ավելի շատ է իրան նսեմացնում, որովհետև կարող է օրենքներ ընդունվեն հավասար եղասար, բայց հոգեբանորեն այդ բանը երբեք չի լինի, որտեղ ինքը իրեն համարում է ցածր, որ պայքարում է հավասարության մասին եւ այլն եւ այլն։ Ուրեմն չարիքը բնության մեջ է։ Այդ բնական մոդելները, ի սկզբանե մոդելները, տղամարդ եւ կին պետք է վերածվեն եւ ստեղծվում է այն, ինչ այսօր անվանվում է gender mainstreaming, այդ gender-ային այդ հոգեբանություն, որը ոչ թե կենսաբանական նշանակություն ունի, այլ սոցիալական, այսինքն իրանք տարբերում են անգլերեն լեզվում էլ տարբերվում է սեքսը եւ gender-ը, առաջինը սա կենսաբանական, ոնց ինչ մենք բնությունից ունենք բնական, այս երկրորդը սա սոցիալական կոնստրուկտ է։ Եվ սա նշանակում է, որ մարդը պետք է ինքը ընտրի իր սերը։ Սոցիալական իր սերը մարդ կարող է լինի որպես տղամարդ կին, որպես կին տղամարդ, ամենաիդեալական դեպքում երկուսն էլ իրար հետ ոչ թե միևնույն ժամանակ իրար հետ, այլ ասենք կես տարի սա, կես տարի նա, սա վերածվում է ուղղակի, հասկանում եք, վերածվում է, մի սոսկալի բան է տեղի ունենում, իրանք մտածում են, որ իրանք ստեղծեն ամենամարդ, կարելի է այսպես ասել, ոչ տղամարդ, ոչ էլ կին մարդ, արմատ, այլ մարդ, մի աբստրակտ, որ գոյություն չունի, մարդ գոյություն չունի, դուք հասկանում եք, մարդ գոյություն ունի ինչպես տղամարդ եւ ինչպես կին, ինչպես նաեւ մարդկություն գոյություն ունի ազգերի, ժողովրդների միջով, ճիշտ է թե չէ, ինչպես նաեւ առանձին անձինք գոյություն ունեն, էլի այս կամ այն ժողովրդի մեջ, երբ մեզ բնությունը ստեղծում է այսպես կամ այնպես, մենք բնական վերցրած, կենսաբնական վերցրած, մենք տղամարդ ենք կամ կին ենք, երբ մենք ասում ենք մարդկայինին, իրոք տարբերությունները վերանում են, տղամարդկանց եւ կանանց տարբերությունները վերանում են, երբ մենք հասնում ենք, բայց ուրիշ բան է, երբ մենք այդ հիմքը վերացնում ենք եւ փորձում ենք ի սկզբանե լինել մարդ։ Հասկանալի է, կարելի է ասել, որ ժամանակակից գիտությունը, գոնե արևմտյան գիտությունը, փորձում է մարդու և կյանքի իմաստի, և երջանկության, և գալիքի խնդիրները լուծել զուտ սոցիալական գետնի վրա, այսինքն սոցիալական հարաբերություններում, մարդագոյությունն այնքանով, որքանով սոցիալական հարաբերությունների մեջ է, և այդ դեպքում ում է մնում հոգալ մարդու էության մասին, նրա մասին, ինչ մարդու մեջ է այդ սոցիալականից դուրս։ Գոյություն ունեն փոքր խմբակներ, ես չգիտեմ, ինչ պետություն, օրինակ պետություն, բայց պետությունն էլ մի շիրմա է, պետության հետևն էլ կան ինչ-որ ուժեր, որոնք այդ պետությունը մանիպուլացիային ենթարկում։ Սա այսպես է, պրոգրամաներ կա, ծրագրներ, ուղղակի ծրագրներ, և ամենակարևորը այդ ծրագրերի մեջ չհասկանալն է, թե ինչի մասին է խոսքը, որտեղ երբ որ մարդուն ասում են երջանկությունն է քո կյանքի նպատակը, երջանկությունն է քո ընդհանրապես գոյատևության նպատակը, չեմ բացատրում այդ երջանկությունը ինչ է, և հետաքրքիր ձևով կլիենտը, որը ուզում է երջանիկ լինի, չգիտի դա ինչ է, դա ինչ է, իսկ ինչ բան է երջանկությունը։ Նախ եւ առաջ, երկրորդը 18-րդ դարից գոյություն ունի անգլիական գաղափարախոսություն, ըստ որի մարդկության ընդհանրապես էվոլյուցիայի նպատակն է, որ ամբողջ մարդկությունը երջանիկ լինի, որ բոլորը լինեն երջանիկ։ Սա իհարկե անհետացում է, որտեղ եթե բոլորը երջանիկ են,
բոլոր երջանիկ չեն։ Երջանիկը դա սա հարաբերական հասկացություն է, որպեսզի մեկը երջանիկ լինի, պետք է ինքը դժբախտ բան ունենա, բևեռ ունենա, օրինակ գլխացավ ունեմ, երջանիկ չեմ, հենց մի հատ տաբլետկա եմ խմում եւ գլխացավս անցնում է, երջանիկ եմ։ Հասկանում եք, այս ասպեկտը հաշվի չի առնվում։ Եվ ամենակարևորը այն է, որ մենք խոսացինք գիտության մասին, որ ժամանակակից գիտությունը սկզբունքի է, այս սկզբունքին է ենթարկվում, ինչու ոչ, եւ սա կոնստրուկտիվիզմ է։ Այսինքն կոնստրուկտիվիզմ մարդուց անում են մարդուց, ժողովրդից, մարդկությունից ամեն ինչ անում են, ինչ որ մի ֆանտազիաներ են, ինչ որ մի ֆանտազիաներ են։ Այս որ այսօր է արվում, այդ օրինակ է gender այդ նույն բանի վրա, ես վախենում եմ, որ բնության համբերության էլ սահման կա, սահման կա, եւ վերջը շատ վատ կարող է լինել, շատ վատ։ Այսինքն լավ հայրեն ասած համահանում են։ Ինչ խորհուրդ կտայիք, այսինքն, այո, ստիպված չեմ կարող ասել, ինչ ելքեր կառաջարկեք, որովհետեւ պարզվում է մուտքերի մասին էլ այդքան տեղյակ չենք, որ իմանանք ելքերը, դժվար է ասել, թե ինչ ելքեր կան հնարավոր այս ճգնաժամերից դուրս գալու համար, սակայն կարելի է գոնե ենթադրել, թե ինչ ուղղություն արժե որ ունենա մարդու միտքը եւ գիտական միտքը, թեկուզ ոչ գիտական միտքը, ինստիտուտները, որոնք այսօր ծառայում են մարդու բարեկեցությանը, սկսած պետությունից, ինչպես դուք նշեցիք, ինչ ուղղություն պիտի, մտավոր ուղղություն, հոգեմտավոր ուղղություն պիտի ունենան, որթեգրեն, որպիսի կարողանան իրենք էլ եւ իրենց ենթակայության տակ մարդն էլ կարողանա փոխել իր մտքերի ուղղությունը, իր հայացքը փոխել։ Տեսեք, այսպես է, ինչ վերաբերվում է բնականին մեր մեջ, դա մեր հոգսը չի։ Մենք ապրում ենք առանց դրա մասին մտածելու, այսինքն սա ֆունկցիա է, այս ֆունկցիա ֆիզիոլոգիական, իհարկե ֆիզիոլոգիական, մենք ունենք թոքեր, ունենք օդ կա դուրսը, այս շնչում ենք, արտաշնչում ենք առանց դրա մասին մտածելու։ Ո՞վ է մտածում, որ ռոպեական 18 անգամ միջին հաշվով շնչում է եւ արտաշնչում, ոչ ոք։ Դա կյանքի կենսաբանական իմաստով, կյանքի սկզբունքն է, ճիշտ է։ Դա կատարվում է մեր գիտակցությունից դուրս, այսինքն մեր գիտակցության հոգսը դա չի։ Ինչ որ մի պահից սկսվում է մեր գիտակցության ոլորտը, կոմպետենցիան, ինչ որ մի պահից այդ կոչված, այդ բնություն կոչված ուժը դադարում է, այսինքն չի կարող, ավելին չի կարողանել, այս բնություն կոչված ուժը գործում է մեր հենց ֆիզիոլոգիականում, օրգանիզմում, այնտեղ, որտեղ մենք սկսվում ենք որպես մարդ, այսինքն հոգի, գիտակցություն, ես, վերջին հաշվով մշակույթ, կուլտուրա, գիտություն, արվեստ, ամեն ինչ, դա արդեն բնության կոմպետենցիան չի։ Սա մենք պետք է անենք, եւ այդտեղից սկսվում է մղձավանջը։ Այնպես, ինչպես օրինակ բնական ասպեկտները, ինչպես օդը, տաքությունը, ջերմությունը եւ այլն եւ այլ կազմավորում են մեզ ֆիզիոլոգիորեն, խոսքը գնում է, որ մեր հոգին, մեր գիտակցությունը եւ եսը նույն ձեւի պետք է կազմավորվի։ Եվ հարցվում է, իսկ ո՞րն է կազմավորիչը։ Կազմավորիչը այդ բնությունը չի, բնությունը վերջանում է ֆիզիոլոգիայով, այդ կազմավորիչը կուլտուրան է։ Հետո պարզվում է, այդ կուլտուրան ես չունեմ, ես նոր պետք է այդ կուլտուրայով ստեղծվեմ, այնպես ինչպես բնությունը ինձ ստեղծել է, որպեսզի ես որպես ապրող էակ կամ ես աշխարհում գոյատևում եմ, այնպես էլ նույն տարբերակով կարող ենք մենք խոսել մի մշակույթի մասին։ Մշակույթը այն է, որը փոխարինում է իմ հոգու համար այն, ինչ իմ թոքերի համար, իմ օրգանիզմի համար բնությունն է։ Ես պետք է, մի տարբերություն այն է, որ այդ բնությունը ես գտնում եմ, չեմ գտնում, հենց գլխից այդ բնության մեջ եմ, մշակույթի մեջ ոչ, ես այդ մշակույթը պետք է ինքս գտնեմ։ Հասկանում եք, տեսեք ինչ կան գրքեր է տպագրվում, ինչ կան գրքեր է տպագրվում, եւ երբ մարդ այդ գրքերը կարդում է, մարդ չի հասկանում, թե ոնց է թույնավորվում։ Այսինքն երբ մարդ մի բան ուտում է, ասենք եթե դա քիմիական ինչ-որ մի զզվելի ինչ-որ բաներ ունի, չէ, մարդ կարող է թույնավոր հիվանդանալ, նույնը գրքերի դեպքում։ Այն տարբերությամբ, բայց դա հիվանդությունը ոչ թե ֆիզիոլոգիական, օրգանական հիվանդություն, այլ հոգեկան,
հոգեկան հիվանդություն, այսինքն ապականվում է հոգին։ Ուրեմն միակ ելքը, ինչպես ես պատկերացնում եմ ինձ, դա ճիշտ մշակույթ գտնելն է։ Ճիշտ մշակույթ գտնելը եւ այն, ով գտնում է իր ճիշտը, փորձում է դա հաղորդել ուրիշներին։ Սա երևի ինչ որ մի միջնա նախապատմական ձևով պետք է մարդուց մարդ գնա, ինչպես սա է փրկությունը։ Ես ուրիշ բան չեմ պատկերացնում ինձ։ Այսինքն այն որ պայքարում են կան կանանչներ կան, չէ՞, այդ արևմտյան կանանչների շարժում կա, որ պայքարում են բնության մակրության մասին, այսինքն իրանց հոգսը այնա, որ այսքան ավտոներ են գալիս, այսքան գազը, այդ բանը, օդը ապականվում է, դեռ չկան կանանչներ, կանանչ շարժում, ասենք հոգևոր, հոգեկան հոգևոր ասպարեզում, ոլորտում, որ նույն բանը, նույն պայքարը կրեին, ասենք ոչ թե թույնավոր գազերի դեմ, այլ թույնավոր գրքերի դեմ։ Հա, մշակույթի ստեղծման մասին խոսեցիք, սա ամփոփիչ հարց։ Մենք որպես հանրույթ ազգ, ելի մեր մշակույթի ստեղծման, մշակութային միջավայրի ձևավորման առումով պարբերականորեն պատմական տարբեր ժամանակներում այսպիս հանգրվաններ ենք ունենում, եւ հիմա եկել հասել ենք այնպիսի մի փուլի, եթե թույլ կտաք ինձ ինչ որ ընդհանրացում անել, գոնե հասարակագիտական, որ մեր ինքնության ճգնաժամը նույն այդ մշակույթի ճգնաժամն է, որտեղ մենք մեզ փորձում ենք մեկ գտնել արևմուտքում, մեկ գտնել հյուսիսում, մեկ գտնել մեր անցյալում, մեկ բացվել աշխարհին հնարավոր բոլոր եղանակներով, մեկ էլ փակվել համարելով չարիք այն ամենը, ինչ գալիս է դրսից։ Եվ ընդհանուր առմամբ այսպիսի տենդենսներ կան այսօր մեզանում, Հայաստանում գոնե։ Ձեր կարծիքով ինչպես կարելի է օգնել, որպիսի մեր մտավոր հումանիտար միտքը դուրս գա այս մշակութային ճգնաժամից եւ այնպիսի մշակույթ ստեղծի, որ չկորցնի իր ինքնությունը եւ մյուս կողմից էլ չմեկուսանա։ Սա կարող է անձնական պատասխան կարող եմ տալ։ Անձնական պատասխան է, ինչպես ինքս եմ սա ապրել, վերապրել, ապրում եմ այսօր էլ։ Եվ պատկերացումս հետեւյալն է։ Երբ մենք խոսում ենք մշակույթի մասին, սա չպետք է սահմանափակենք, բացարձակապես չպետք է սահմանափակենք։ Բնականաբար գոյություն ունեն ազգային մշակույթներ, բնականաբար, առանց դրան չի լինի, այսինքն այնքանով որքանով ազգեր կա, գոյություն ունեն նաև մշակույթներ, բայց ինքնություն գտնելը, սա կապված բացարձակապես չի թույլ տալիս սահմանափակված լինել ազգայինով, այսինքն ամենաճիշտը, երբ մարդ ինքն իրեն փնտրում է ամենտեղ, որտեղ ճիշտը ու լավը կա, բացարձակապես ես համարում եմ կարևոր, շատ կարևոր հանգամանք, որ մշակույթային առումով ամեն մարդ իր ինքնությունը գտնում է օտարի մեջ, օտարում, ընդ որում ոչ թե սահմանափակվելով այդ մի օտարի մեջ, այլ հետո մի ուրիշ օտար, ինչ կան օտար կա, այսպես ճանապարհորդություն, ոնց կարելի ասել, ստրաննիկ, երբ մարդ ճամփորդ, որը ամենտեղ, որտեղ ոտը գցում, ճիշտը գտնում է եւ այդ ճիշտը յուրացնում է, ուղղակի յուրացնում է, հասկանում եք ես ինչ նկատի ունեմ, այդ առումով վերացման վտանգ չկա ինքնությունը։ Կա, իհարկե կա, իհարկե կա, վտանգը կա միշտ, միակ բանը, որ ճիշտ Վերգիլիոսներ ունենաս, այսինքն այդ դժողքի միջով գնալով, որ դու ճիշտ, ոնց են ասում, քեզ տանող, ուղեկցող, ճիշտ ուղեկցողներ ունենաս, եթե մեկին գտնես ճիշտը, նա մնացածը կանի, կարևորը առաջի ճիշտը գտնես, ու ինքը քեզ կտանի արդեն, այսինքն հավաքել, ընդունել, գուպ կդառնալ, ներծծել ամեն ինչը, ինչ ճիշտն է, այդ է շատ դժվար բան է, բայց ես ուրիշ ձևի ոնց պատասխանեմ։ Ինձ մի շատ հետաքրքիր բան կարծացի, մի արտակարգ, խելոք եւ իմաստուն մարդ իրան բողոքեց մի իր աշակերտներից մեկը, որը քիմիկոս էր,
Եվ ժամանակ չուներ ուրիշ գրականության համար, ասում էր իմ գիտության մեջ ամեն տարի այնքան շատ հրատարակումներ, որ ես ժամանակ չունեմ, ես չեմ հասցնում նա կարդալ, ուր մնաց սա։ Եվ այդ մեծ իմաստուն մարդը, ես խոսում եմ Ռուդոլֆ Շտայների մասին, սա շատ հետաքրքիր պատասխան տվեց իրեն, դուք չպետք է կարդաք այդ ամեն ինչը, դուք պետք է գիրքը վերցնեք և ճիշտ էջի վրա բացեք, և եթե այդ գիրքը օրինակ 500 կամ 600 էջ, դուք պետք է գտնեք 5-6 ճիշտ էջերը, դա կարդաք և վերջապես դնեք մի կողմ, բայց ասում եմ ոնց գտնեմ, սա ասում եմ ոնց գտնեմ, ասում եմ դուք հլը փորձեք տրամադրեք ձեզ դրա վրա, ամենակարևորը, որ ներքին այդ համոզվածությունը լինի, այդ ճիշտ, երբ մարդ հասկանում է իրան ինչ է պետք, դա կգա, մնացածը կգա ինքն իրեն, դե ինչ ասեմ, երևի սա էր։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, խնդրեմ, շնորհակալություն ձեզ էլ հնարավորության համար։ Հեռուստադիտողներին հիշեցնենք, որ հաջորդ տարի 2014 թվականին լույս կտեսնի Կարեն Սվասյանի հայերեն հոդվածների ժողովածու։ Ամենայն բարիք։